Պարոն Օհանյանին մեղադրանքի առաջադրվել քրեականոր ընսգրկի ուրեմն 301 հոդվածով, որը ընդունվել է 300.1 հոդվածով, որն ընդունվել է 2009 թվականի մարտ ամսին, այսինքն 2008 թվականի փետրվար մարտ ամիսների իրադարձություններից 1 տարի անց։ Ոչ պարոն Օհանյանին որպես մեղադրյալ ներգրավելու մասին որոշումում, ոչ էլ 1125 էջ կազմող մեղադրական եզրակացությունում որևէ հղում չկա 2008 թվականի մարտի 1-ին գործող քրեական օրենսգրքի 300 հոդվածին, ուստի մի քանի միջնորդություններով, այդ թվում 0804/2019 թվականի միջնորդությամբ քննիչին խնդրվել է պարզաբանել, ինչպես է 2009 թվականի մարտին ընդունված եւ ուժի մեջ մտած արարքը քրեականացնող օրենքը կիրառվել 1 տարի առաջ տեղի ունեցած իրադարձությունների վրա, դրան հետադարձ ուժ է տրվել, թե ինչ է արվել։ Դատախազները դատարանում իրոք նրա համար են, որպեսզի մեղադրանքը պաշտպանեն, բայց դա չի նշանակում, որ իրենք պիտի մեղադրանքը պաշտպանեն ցանկացած գնով։ Այսինքն մեղադրանքը իրենք պիտի պաշտպանեն միայն այն ժամանակ, երբ որ իրենք համոզված են այդ մեղադրանքում։ Դատախազները իմանալով արդարացնող ապացույցների մասին, այդ արդարացնող ապացույցները միջոցներ չեն ձեռնարկել, որ հայտնվեն քրեական գործի մեջ։ Այսինքն դատախազները մեղադրանքը պաշտպանում են, փորձում են պաշտպանել ոչ պատշաճ մեթոդներով։ Եթե դատախազը ձգտում է իրականությունը խեղաթյուրել ի վնաս պաշտպանական կողմի, ի վնաս մեղադրյալների, իհարկե նման դատախազը վարույթում ընդհանրապես անելիք չունի։